Ընդդիմությունը ով որ տենց բան ասում, սուտասան է, որովհետև քրեականորեն նախ բոլոր սուտասան է Իշխան Սաղաթելյանը եւ ոչ միայն սուտասան է, ես ձեզ ասեմ հետեւյալը, նախ նման հոդված քրեական օրենսգրքում վաղուց կա։ Ասում են իրանցը տարբեր է, ես այդ մասին հարցրեցի։ Բարի գալուստ նոր իրականություն է, ինչ ասում մերը տարբեր է։ Քրեական նման հոդված կա։ Երկրորդը, միջադեպը սկսվել է նրանից հետո, երբ որ ելույթի ժամանակ Դաշնակցության խմբակցության, արդեն Դաշնակցության խմբակցությունը չէ երևի, Դաշնակցության խմբակցության ներկայացուցիչների մեջ իրար մեջ խոսակցություններ գնում, ինչին ես արձագանքեցի, ասացի, ձեր մեջ դուք իրար հետ ինչ որ չլուծված հարց ունեք։ Ի պատասխան դրան պարոն Մինասյանը ասեց, ես էլ միկրոֆոնս կարամ միացնեմ եւ խոսեմ, բայց դա չեմ անում։ Դրան ի պատասխան ես խնդրեցի պարոն Մինասյանը նստի, դրան ի պատասխան Գառնիկ Դանիելյանը ասեց, մի նստի արծվիկ, հա, որը իմ մոտ մի քիչ ծիծաղ առաջացրեց, հա, ասացի դե լավ, որ ասում է մի նստի, մի նստի, կամ դու վեր կաց կանգնի, որից հետո ձեր նշած անձնավորությունը սկսեց այնտեղից բղավել, ինչին ի պատասխան ստացավ իր պատասխանը եւ տեղի ունեցավ այդ ընդհարումը, որի ժամանակ այդ ձեր նշած անձնավորությունը հələ մի հատ էլ իր նստատեղից մի քիչ այն կողմ էր գնացել, կարևոր գործով նայում էր այս կողմ այն կողմ, որ հանկարծակի այդ ընդհարումը իրան որևիցե ձևով բան չանի, չհպվի որևիցե ձևով։ Կռվից է վախենում։ Ես չգիտեմ, ես չեմ կարծում, որ սա կռվելու տեղ է կամ կռվի հետ կապված գլուխ գովալու տեղ է, բայց ասենք աչքիս առաջ այն տեսարանը եկավ, որ տենց արագ ոստում էր բանից, դեպի Դաշնակցության գրասենյակ, որպեսզի ոստիկաններից փախնի։ Եկել ես, այդ ինչ պահվածք է, ուզում հասկանամ, էլ չեմ ասում, գալիս կնոպկ են սխմում, փախնում են դահլիճից, հա, գալիս են մի հատ է գոռում են, մտածում են պատասխան չեն ստանալու, իսկ այս ամեն ինչը արվում է նրա համար, որպեսզի վաղվա միջոցառմանը ավելի շատ մարդ գնա, հետո դրսից շատ այլ դաշնակցական ընկերներ են եկել, պետք է աշխատանք ցուցադրվի, պետք է ցույց տրվի, թե որ իրավիճակը ինչ լարված է։ Տեսաք, որ որևիցե կապ, որևիցե բովանդակություն, որևիցե բան գոյություն չունի այդ ասածի հետ, սա հերթական սուտն է, հերթական մանիպուլյացիան է, որը լավ է, որը լավ է, որովհետև մարդիկ շատ վաղուց էս ամեն ինչը հասկացել են ու զզվում են իրանցից, զզվում են այդ ստերից, ինֆորմացիան բաց է, ճշմարտությունը շատ լավ բոլորը գիտեն, շատ լավ է, շարունակեն, թող շարունակեն։